Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի լայնածավալ ագրեսիայի 1173-րդ օրն է։ Օրը սկսենք լավ լուրով։ Ուկրաինահայ միջին քաշային բռնցքամարտիկ Կարեն Չուխաջյանը վերադարձավ ռինգ 24 թվականին ամերիկացի աստղ Ջերոն Էնսից գրած պարտությունից հետո։ Նրա մրցակիցը արգենտինացի մարտիկ Քրիստիան Խավիեր Այալան էր։ Մենամարտը կայացավ Գերմանիայի Ռոստոկ քաղաքում։ Մենամարտը տևեց բոլոր 10 ռաունդները։ Կարեն Չուխաջյանը ամբողջովին գերակ շռեց եւ հաղթեց միաձայն մրցավարների որոշումով 99-91, 99-91 եւ 99-92 գնահատականներով։ Մենամարտում դրված էր WBO International տիտղոսը, որը հաղթանակով նվաճեց Կարեն Չուխաջյանը։ Շնորհավորում ենք Կարենին, ասեմ, որ ես նույնպես զբաղվել եմ այս սպորտաձևով, այնպես որ չեմ կարող անտարբեր լինել մեր հաղթանակների նկատմամբ, հատկապես երբ այդ հաղթանակները մեր հայ ազգի սպորտսմեններն են բերում։ Հավանաբար ոչ մի նախկին մարզիկ չի կարող անտարբեր լինել սպորտի նկատմամբ։ Ուկրաինայում շատ տաղանդավոր հայ մարզիկներ կան, ես տարբեր հաղորդումներում պատմել եմ նրանց։ Նաև իմ եթերների ընթացքում մի քանի անգամ խոսել եմ Ուկրաինայի հայերի միության ղեկավար Վիլեն Շատվորյանի նախաձեռնությամբ գրեթե ամբողջ Ուկրաինայում բացված սպորտային սեկցիաների մասին, սեկցիաների մարզիկների սպորտային նվաճումների մասին։ Եվ հիմա քանի որ պատերազմ է, ոչ բոլոր մարզադպրոցներն են շարունակում աշխատել, բայց դեռ կան աշխատող մարզադպրոցներ, որտեղ մեր հայ մարզիկները կարող են պատրաստվել նոր մրցումների։ Հույս ունենք, որ պատերազմից հետո ամեն ինչ կվերադառնա իր տեղը։ Վերադառնալով Կարեն Չուխաջյանին, ասեմ, որ եւս մեկ անգամ շնորհավորում ենք Կարենին եւ մաղթում նորանոր հաղթանակներ եւ տիտղոսներ։ Նա շատ խոստումնալից սպորտսմեն է։ Նախքան գլխավոր թեմաներին անցնելը նորից իմ շնորհակալությունը հայտնեմ մեր դասարանին, որ մեզ հետ եք, լայքում եւ տարածում եք մեր եթերները, իսկ մեկնաբանություններում քաջալերում եք։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Խնդրում եմ այսօր նույնպես չմոռանալ եւ ակտիվ օգտագործենք YouTube-ի գործիքները, որպեսզի առաջ մղենք մեր եթերը, կարևոր լուրեր ունենք։ Ռազմաճակատում մարտերը շարունակվում են սովորական տեմպերով։ Վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում գրանցվել է 161 մարտական բախում։ Երեկ Պուտինի բեղավոր քարտուղարը հայտարարեց, որ այսպես կոչված երրորդյա զինադադարը ավարտվել է, չնայած մենք գիտենք, որ այն նույնիսկ չէր սկսվել։ Այսպես կոչված Պուտինի հրադադարի 3 օրերի ընթացքում, մայիսի 8-ից 10-ը, օկուպանտները միջինում ավելի շատ են հարձակվել, քան ապրիլին։ Իսկ գիտեք, որ ապրիլ ամիսը շատ մարտաշատ ամիս էր, եթե կարելի այդպես ասել։ Իբր հայտարարված զինադադարի ընթացքում ռուսական զորքերը իրականացրել են 550 հարձակում ուկրաինական դիրքերի վրա, դե պատկերացրեք։ Փաստացի սա սուտ էր եւ ոչ մի զինադադար էլ չկար եւ սա մեր համար նորություն չէ։ Մարտեր են ընթանում գրեթե ամբողջ առաջնագծի երկայնքով, ինչպես նաև Ռուսաստանի տարածքում, Կուրսկի եւ Բելգրադի մարզերում։ Ուկրաինայի պաշտպանության բանակի ավիացիան, հրթիռային ուժերը եւ հրետանին խոցել են 9 շրջան, որտեղ կենտրոնացված էին հակառակորդի անձնակազմը եւ տեխնիկան։ Ուկրաինայի դեմ լայնածավալ ագրեսիայի սկզբից ի վեր Ռուսաստանի ընդհանուր կորուստների թիվը գլխավոր շտաբը գնահատում է 965,890 զավթիչ։ Վերջին 1 օրվա ընթացքում ռուսները կորցրել են եւս 1310 զինվոր եւ 218 միավոր զինտեխնիկա։ Մեր Telegram-յան ալիքում կան բազում ոգևորիչ կադրեր Ուկրաինայի բանակի ռազմական գործողությունների մասին։ Ուկրաինան հարված է հասցրել Ռուսաստանի տարածքում գտնվող ռազմավարական օբյեկտի Բրյանսկի մարզում տեղակայված Ստրելա գործարանին, որը կատարում էր պայմանագրեր Ռուսաստանի պաշտպանության նախարարության համար։ Գործարանը ամբողջությամբ շարքից դուրս է եկել։ Բացի այդ, անցած չորեքշաբթի մայիսի 7-ին ուկրաինական դրոնների զանգվածային գրոհի արդյունքում լուրջ վնասներ են կրել Ռուսաստանի 2 ռազմական գործարան՝ Բազալտը եւ Շչեգլովսկի վալը։ Փորձագետների տվյալներով Բազալտ գործարանի կենտրոնական արտադրամասը, որը գտնվում է Մոսկվայի մարզի Կրասնարմեսկ բնակավայրում, վնասվել է ուղիղ հարվածից։ Գործարանը կարևոր ռազմավարական թիրախ է Ուկրաինայի համար։ Այստեղ արտադրվում էին ավիացիոն զինամթերք, ականանետեր, մերձմարտի միջոցներ, այդ թվում հակատանկային ձեռքի նռնականետեր։
Նույն օրը վնասվել է նաև Տուլայում գտնվող Շչեգլովսկի գործարանի արտադրական շինությունը։ Այս գործարանը արտադրում է ռուսական բանակի համար Պանցիր-S և Պանցիր-S1 զենիթաարթիլերային համակարգեր, ինչպես նաև այլ մահաբեր զինատեսակներ։ Այսպիսով, թեև շքերթին հարված չհասցվեց, սակայն գրանցվել են նշանակալի բերքատու, եթե կարելի այդպես ասել, հարվածներ։ Քանի որ իբր զինադադարը ավարտվել է, ռուսները նորից սկսեցին գիշերով ուկրաինական բնակավայրերի վրա հարձակվել։ Մայիսի 11-ի գիշերը ռուսական զորքերը հարձակվեցին Ուկրաինայի վրա 108 շահեդ տիպի գրոհային դրոններով։ Ուկրաինայի հոբ ուժերը խոցել են 101 անօդաչու թռչողսարք։ Ռուսական հարձակման հետևանքով տուժվել է Սումիի մարզը, իսկ Կիևի մարզում կա 1 վիրավոր։ Հիմա էլ, երբ ես ձեզ համար եթեր եմ պատրաստում, նույնպես օդային հարձակման սիրենայի ներքո է, հայտարարվել է բալիստիկ վտանգ, բայց մենք սովոր ենք, քանի ողջ ենք, մեզ մեր գործից չեն շեղի թշնամիները։ Այսօր այն քաղաքական իրադարձություններից, որոնց իմ կարծիքով մեր լսարանը ամենաշատն է սպասում, դա Պուտինի արձագանքն է մայիսի 12-ից հրադադարի մասին Ուկրաինայի և դաշնակիցների երեկվա առաջարկին։ Ռուսաստանի բռնապետ Վլադիմիր Պուտինը փաստացի հրաժարվել է Ուկրաինայում կրակի դադարեցումից, փորձելով իր վրայից շեղել հարվածը դեպի Ուկրաինայի վրա։ Նա հայտարարել է, որ պատրաստ է ուղիղ բանակցությունների Ուկրաինայի հետ Թուրքիայում։ Սա այն չէ, ինչ ակնկալում էին արևմտյան երկրներն ու Ուկրաինան, սակայն մինչ մայիսի 12-ը կտրուկ հայտարարություններ չեն հնչում ոչ Զելենսկու, ոչ Մակրոնի, ոչ Ստարմերի, ոչ Թրամփի կողմից։ Ներկայումս ընդհանրապես ընդգծվում է, որ բանակցությունների մեկնարկի համար անհրաժեշտ է կրակի դադարեցում, այսինքն ակնարկում են Պուտինին, որ սլաքները մի փոխի։ Կարծես քաղաքական ծուղակներ դնելու սեզոնը բացվել է։ Մերոնք Պուտինի համար են թակարդ լարում, Պուտինը և Չինաստանը իր պատրոնը փորձում են դրանից դուրս գալ և մեր համար թակարդ լարել։ Թուրքիան ուրախությամբ ընդունեց Ռուսաստանի բանակցային հարթակի գաղափարը։ Էրդողանը երբեք բաց չի թողնում իր երկրի դերը բարձրացնելու հնարավորությունը։ Ծայրահեղ ծանր իրավիճակ է Պուտինի համար։ Մի կողմից ջարդ է ստանում ամեն օր ռազմաճակատում, մյուս կողմից ծուղակ են գցում արդեն քաղաքական դաշտում։ Տեսնենք, թե խորաման կաղվեսները և Պուտինը և նրա Չինաստանի պատրոնը ինչպես կխուսափեն ծուղակից։ Չինաստանը հմտորեն օգտագործում է Դոնալդ Թրամփի դիլետանտությունը։ Մոսկվա մեկնելուց առաջ Չինաստանի ղեկավարը նախապայմաններ ստեղծեց իր անվտանգությունը և շքերթը ապահովելու համար, համաձայնվելով բանակցությունների Շվեյցարիայում Ամերիկայի հետ։ Ապահովություն ստանալով Մոսկվայում այսպես կոչված շքերթի ժամանակ Չինաստանը ցուցադրեց իր առաջնորդությունը իր վասալների մոտ, այնուհետև Չինաստանը և չարի առանցքը, այսինքն Ռուսաստանը, Իրանը, Հյուսիսային Կորեան նոր ուժով շարունակում են իրենց խաղը։ Կտեսնենք, թե արդյոք սա դաս կդառնա Թրամփի համար, թե ոչ։ Փաստացի Թրամփին օգտագործում են հակառակ կողմը, երբ իրենց պետք է լինում։ Ճիշտն ասած, անձամբ ես քիչ հույսեր ունեմ Թրամփին։ Թրամփը անուղղելի դիլետանտ է քաղաքականությունում և իր կողքը հավաքել է պնակալեզներ, և նրանք միայն ավելի են բարդացնում սովորական իրավիճակները։ Կան կարծիքներ, որ Պուտինը հույս է դնում ամառային հարձակման վրա, գուցե նա ինչ-որ արդյունքի հույս ունի, բայց ես չեմ կարծում, որ դա հնարավոր է, հաշվի առնելով ռուս զինվորական թղթակիցների համատարած բողոքները Ռուսաստանի այսպես կոչված բանակի ծանր վիճակի վերաբերյալ, թեև ռուսական բանակի թիվը դեռ շատ է վարձկանների հաշվին, հավաքագրված ամենատարբեր տեղերից, երկրներից, մայրցամաքներից, նաև այս հանգամանքն է նոր խնդիրներ ստեղծում ռուսական բանակի համար։ Ամեն ինչ ցույց կտա իրավիճակը ռազմաճակատում, դուք գիտեք, մենք երբեք հակառակորդին թերագնահատելու սովոր չենք, բայց ամենակարևորը մենք մեզ ենք գնահատում։ Իրանը հայտարարել է, որ չի պատրաստվում հրաժարվել ուրանի հարստացումից։ Որոշ փորձագետների կարծիքով Չինաստանի առաջնորդի ներկայությունը Մոսկվայի շքերթին ուժեղ միավորող ազդեցություն է ունեցել այսպես կոչված չարիքի առանցքի ուժերի վրա։ Արդեն քիչ առաջ անդրադարձա այդ թեմային։ Սպասենք ԱՄՆ արձագանքին, մասնավորապես Թրամփին կամ նրա շրջապատող թիմի արձագանքին։ Մեծ Բրիտանիան աշխատում է Ուկրաինայի հետ ավիահաղորդակցությունը վերականգնելու ուղղությամբ անմիջապես հրադադարի հաստատումից հետո։ Այս մասին շաբաթ օրը հայտարարել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Ստարմերը Կիևում կայացած երեկվա գագաթնաժողովի
Արդյունքներով կայացած մամուլի ասուլիսում Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը առաջին անգամ ցույց է տվել Raven հակաօդային պաշտպանության համակարգերը, որոնք արդեն փոխանցվել են Ուկրաինային, ասեմ, որ այս համակարգը բաղկացած է երկու փոքր հեռահարությամբ օդ դասի ասրահամրթիռների արձակման կայաններից, որոնք տեղադրվում են բեռնատարների վրա։ Համակարգը հնարավոր է կառավարել ինչպես տրանսպորտային միջոցի ներսից, այնպես էլ 50 մետր հեռավորությունից։ Մեծ Բրիտանիան արդեն փոխանցել է Ուկրաինային ավելի քան 400 ասրահամրթիռ, որոնց արդյունավետությունը գերազանցել է 70%-ը։ Հաշվի առնելով, որ Ռուսաստանը վերականգնել է շահերների հարվածները, նման հակաօդային միջոցները միշտ կարևոր են Ուկրաինայի համար, հավանաբար այսօրվա եթերի համար բավական է, կիրակի է, մայիսյան հանգստյան օրերն են, պետք է լավ վայելել, որ աշխատանքային շաբաթը ավելի հաջող լինի։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը եւ մեր Telegram ալիքը շուրջօրյա հրապարակում են նորություններ մեր լսարանին հետաքրքրող թեմաներով։ Մեր լսարանին ամենալավն ու բարին, կհանդիպենք, լավ եղեք։